Ողջույն, հարգելի հեռուստատեսի տողներ, ATV 12 հեռուստային կերության եթերում օբյեկտիվ լրատվական թողարկումն է, տաղավարում աշխատում է Սոնա Տոնականյանը, ներկայացնենք որվա կարևոր լրահոսը։ Վրաստանի վարչապետ Իրակ Ղարիբաշվիլին պաշտոնական այցով կմեկնի Իսպանիա։ Վրաստանի վարչապետ Իրակ Ղարիբաշվիլին երկօրյա այցով մեկնում է Իսպանիայի թագավորություն։ Նա Մադրիդում մասնակցելու է միջազգային զբոսաշրջային ցուցահանդեսի բացմանը։ Վրաստանը որպես գործընկեր երկիր մասնակցում է ցուցահանդեսին, որը կբացի Իսպանիայի թագավոր Ֆիլիպ 6-րդը։ Զբոսաշրջության ազգային գործակալության տվյալներով զբոսաշրջության միջազգային ցուցահանդեսում Վրաստանը հատուկ տարածք ունի, որը միջազգային տուրօպերատորներին, ընկերություններին և լրատվամիջոցների ներկայացուցիչներին հնարավորություն կտա ավելի շատ տեղեկություններ ստանալ Վրաստանի զբոսաշրջային ուղղությունների մասին։ Վրաստանի վարչապետը Մադրիդ կատարած այս ընթացքում կհանդիպի Իսպանիայի վարչապետին և կոնգրեսի նախագահի հետ։ Բուժումի շշալցման գործարանների աշխատողները արդեն երկրորդ օրն է շարունակում են գործատուլը նրանք պահանջում են բարձր աշխատավարձ և աշխատելու համար նորմալ պայմաններ։ Բուժումի համար 1 և համար 2 շշալցման գործարանների աշխատակիցները գործատուլ են հայտարարել պահանջելով ավելի բարձր աշխատավարձ և ավելի լավ աշխատանքային պայմաններ։ Տեղում մոբիլիզացված են մեծ թվով ոստիկաններ, գործատուլավորները գտնվում են համար 1 շշալցման գործարանի հարևանությամբ։ Ցանցխեի պատգամավոր Անտոնո Բոլաշվիլին այսօր բուժումի ժամանել հանքային ջրերի շշալցման 2 գործարանների աշխատակիցների հետ հանդիպման, ովքեր արդեն երկրորդ օրն է գործադուլ են հայտարարել և ցույց են անցկացնում։ Նրա խոսքով գործադուլավորների և ընկերության ղեկավարության միջև կապի խնդիր կա և անհրաժեշտ են բանակցություններ։ Սանցխարտ կոմպանիա բորջումիս ադմինիստրացիան ոչ վերացնում բերես փոքրից արծադամ միշուլովաս։ Ռա չեխիվա պրովոցիրիվաս ակցիիսաս реалурат покавширები ამ შემთხვევაში აგავნეული ვაჭრობის ამბლეწოლების პროფესიული კავშირი რომელსაც მე ხელმძღვანელობ реалурат არის ერთ-ერთი ორგანიზატორი და მთავარი ორგანიზატორი კანონიერი გაფიცვის და ჩვენ ამ გაფიცვას გავაგრძელებთ მანამ სანამ მათი მოთხოვნები არ დასაკუთრებული მოთხოვნები არ დაგვაყო რა შეიძლება აქ იყო დეპუტატი ჩამოსული ბატონი ანტონი ბულაძე რომელთანაც გავერ გარკვეულ საკითხები მას აინტერესებს რა პრობლემები მქონდა დასაკვირვებლებს ამის შემდეგ ის წავიდა შეხვედრაზე დასაკვირვებელთან ну ту დასაკვირვებელს აქვს ის პოზიცია რომ მოლაპარაკება შედგეს საერთოდ მოლაპარაკებებისთვის თუ ეს პოზიცია არ აქვს ჩვენ გავაგრძელებთ გაფიცვას ის დადგეს და გაიგუწოს თავის კაბინეტში Ինչ վերաբերում է ընկերությանը, ապա մինչ օրս ոչ ոք չի եկել ողոքողների հետ բանակցելու գործադուլավորների հետ։ Ավելին, այսօր գործարաններն էլ փակ են։ Այս տեղեկատվությունը հաստատել է Ագրարային տնտեսության առևտրի և արդյունաբերության արգնության նախագահ Գիորգի Դիասամիձեն։ Ըստ նրա, պահանջն ամփոփող է բարձրացրեք աշխատավարձերը և բարելավեք աշխատանքային պայմանները, հակառակ դեպքում դրանք չեն քանդվի։ Ախալքալակում մարտակարգ դեպք է գրանցվել սրտի կաթվածք տան խուզարկության արդյունքում, ներկայացնում ենք մանրամասները։ Այսօր կեսօրին ախալքալակի սեփական տներից մեկում ներքին գործերի նախարարության աշխատակիցները խուզարկություն են անցկացրել շրջափակելով տունը։ Խուզարկության ժամանակ տանտերը վատացել են նրան տեղափոխել են հիվանդանոց, նա սրտի կաթված է ստացել։ Ախալքալակի բնակիչն առաջին բուժողությունն ստացել է տեղի հիվանդանոցներից մեկում։ Այժմ նրան տեղափոխում են Թբիլիսի հետագա բուժման նպատակով։ Ականատեսները պատմել են, որ իրավապահ մարմինները շրջափակել են տունը և աշխատել 3 ժամ, բայց հարևանները պատկերացում չունեն, թե ինչ կարող էին այնտեղ փնտրել։ Տանտերերի հարազատների խոսքով խուզարկության արդյունքում ոչինչ չի հայտնաբերվել։ Սեփականատերը խուզարկության ընթացքում վատացել է, շտապօգնություն են կանչել անձամբ ներքին գործերի նախարարության աշխատակիցները։ Նյութը տարածում է Ջավախքի լրատվական կենտրոնը։ Գերմանիայում աշխատողների համար աշխատանքային դժվար պայմաններ և ցածր վարձատրություն, այսպիսին է արմիությունների տարածած հայտարարությունը, ներկայացնում են կապելի մանրամասը։ Վրաստանի արհեստակցական միության տվյալներով Վրաստանի 24 քաղաքացի, ովքեր երկրից սեզոնային աշխատանքի են մեկնել Գերմանիա, գտնվում են աշխատանքային ծանր պայմաններում։ Ըստ Վրաստանի արհմիությունների նրանք չեն ստանում խոստացված վարձատրությունը։ Մենք տեղեկություն ունենք, որ նրանց աշխատավարձը 3 եվրոյի խոստացված 9 եվրոյի փոխարեն, բացի այդ կյանքի անտանելի պայմանները, որում ապրում են Վրաստանի քաղաքացիները, էլ ավելի տակնապալի են։ Արհմիությունը դիմում է Գերմանիայի դեսպանին ուսումնասիրելու հարցը, ինչպես նաև Վրաստանի աշխատանքի և առողջապահության նախարար Եկատերինա Նետիկարաձեին անհապաղ հետաքրքրվելու Վրաստանի քաղաքացիների իրավիճակով։ Վրաստանի աշխատանքի տեսչությունը նույնպես պետք է ճանոթանա ներկա իրավիճակին, քանի որ դա վերաբերում է Վրաստանի քաղաքացիներին, ասվում է արհմության հայտարարության մեջ։ Իսկ այժմ շարունակենք թողարկումը, ներկայացնենք համավարակային իրավիճակը։ Նախորդին Վրաստանում բացահայտվել է նոր կորոնավիրուսով վարակման 1160 դեպք։ Վերջին 1 օրում երկրում ապակինվել է 1302 մարդ, մահացել է 20 քաղաքացի։ Համավարակի տարածումից առ այսօր Վրաստանում ընդհանուր առմամբ գրանցված է կորոնավիրուսով վարակման 333601 դեպք։
Այստեղից ապաքինվել է 313651 քաղաքացին, մահացածների ընդհանուր թիվը կազմում է 4519։ Վերջին 24 ժամվա ընթացքում Վրաստանում կատարվել է 29209 թեստավորում, այդ թվում 10186-ը հակամարմինների արագ թեստով, իսկ 18023-ը PCR թեստով։ Դրականության ցուցանիշն օրական 4.11% է, վերջին 14 օրվա ցուցանիշը 4.58%, իսկ վերջին 7 օրվա ցուցանիշը 3.81%։ Երկրում կորոնավիրուսի դեմ պատվաստվել է 97153 մարդ, վերջին 1 օրում պատվաստվել է 3819 քաղաքացի, կարանտինային ռեժիմում գտնվում է 72 մարդ, հիվանդանոցներում հսկողության տակ է 4243 քաղաքացի, կլինիկական հյուրանոցներում գտնվում 669 քաղաքացի։ Ախալքալակում վաղն արևոտ եղանակ է սպասվում, տեղումների հավանականությունը 24%։ Օդի ջերմաստիճանը ցերեկային ժամերին կկազմի 24 աստիճան, իսկ երեկոյան 6 աստիճան տաքություն։ Օբյեկտիվ լրատվության համար այսօր այսքանն էինք նախատեսել, խաղաղ և առողջ մնացեք, կհանդիպենք։